Բան ամուսնային վարչապետի կողմից քաշվելու դիտեցան եւ նշեց բոլոր նամակների կողմից տեսական աջակցում է։ Այս ցուցանիշները ձեզ համոզում են, թե չէ ոչ միայն տեսական աջակցում, այլ նաեւ բազմաթիվ ցուցանիշների ցանշերը բավարարում են առաջին հերթին այն պատճառով, որովհետև ցանկացած երկրում հեղափոխությունից հետո կապ չունի, թե հեղափոխությունը թավշյա է կամ ոչ թավշյա, ցանկացած երկրում հեղափոխությունից հետո տնտեսությունը գահավիժում է, իսկ մեր տնտեսությունը 18 թվականին չգահավիժեց, նույնիսկ 4.5%, 4%-ի չափ աճ ապահովեց։ Դա մենք եթե պատկերացնենք, որ գահավիժելը եւ դրանից հետո մենք այս մակարդակ ունենք եւ 1.5% բյուջեն ավելացավ 32-33%-ով, դա պետք է համարել իհարկե որ ավելի քան բավարար է։ Այս պահին պետք է սպասել, որպեսզի քննությունը ընթանա եւ ներկայացնել որ ներկայացնած հաստատեն ներկայացնել եւ դատարանի որոշումից հետո արդեն մենք գնահատական ենք, որպես արդեն կայացած իրավական փաստ։ Ես շատ զարմանալ եմ, որ դիմադիրները ասեն, որ ոչապես ինչ-որ օրինքի շրջանակներում սկսեցին իրականացնել անհրաժեշտ միջոցառումներ։ Դեռ ես պետք է ասեմ, նախապեսել էին ասում 3-4 ամիս առաջ էին ասում արշավության աշխատազանի մոտ, որ ես ամեն ինչը նախապատրաստում եմ, որ շուտով ֆեստիվալը պետք է կատարեմ, մեղադրանք էլ ասեմ։ Դեռ դա իրենց թաքինը, իրենց հատկացած մոտեցումները, բայց փաստերը շատ բաժանվում են։ Եթե քաղաքական հետապնդում լինեն, մեր համակիրները, ընտրողները, որ հանդիպում էին, շատ էին անընդհատ դիտողություններ անում, թե ինչու եք ուշանում, ինչ եք դանդաղում, մեկ էլ ասում եք, որ մենք չենք ուշանում, ոչ էլ դանդաղում ենք, ամեն ինչը պետք է ալի օրենքների շրջանակներում, որպեսզի սխալ ուղղելու ճանապարհի նոր սխալ չանենք։ Հիմա իրավական կարգով այդ հարցը ընթացքի մեջ է, կսպասենք արդյունքը։ Ես անձամբ որպես քաղաքական գործիչ կարծում եմ, որ ծես սանկցիաները շատ այլ հարցերով էլ կարելի նկատել, բայց որպես իրավաբան ընտրությունների կերտումը եւ դա իմ համար վերջնա, ընտրությունների կերտումը։ Էլ եթե չմարանա, ուրիշ հարցերի շուտ այդ մի հանգամանք իմ համար ամենակարևորն է, որովհետեւ սահմանադրության մեջ մենք ունենք կետ, որ իշխանության կրողը ժողովուրդը եւ հետեւաբար իշխանությունը, եթե դու ձեր կես բերում ոչ օրինական ճանապարհով, խախտում ես սահմանադրության հիմնական ինչպես հնասումը։ Պարոն Ղազարյան օրերս նաև ԱԱՀ հայտարարություն տարածեց, որի համաձայն իշխանության ներկայացուցիչներ փոխնախարարության ներկայացուցիչ մշակույթի եսպորտը մեղադրվում է կաշառ վերցնելու մեջ։ Ինչպես է ստացվում, որ նոր Հայաստանում այդպիսի դեպքերը շարունակվում են։ Մենք այդ նաև իշխանության ներկայացուցիչ քաղաքական թիմի բոլոր ներկայացուցիչներն եկել են անցյալից։ Ոչ մեկս չեք եկել ապագայից։ Եվ հետևաբար անցյալի զգալով մենք ունենք մեր այսպես կոչված պատկերացումները, մոտեցումները, մեր սոցիալական հարցերին մտնելու մեր տարբերակները, մեր դաստիարակությունը, սխալներ թույլ տալու մեր այսպես կոչված բազան։ Եվ հետևաբար որևէ մեկը երբևէ ասել է, որ իշխանությունը բացառում է, որ ներկայացուների մեջ տեսնողները այդպիսի էլեմենտներ։ Խնդիրը այն է, թե իշխանությունը ինչ արժեքանք է տալիս, ինչպես է վերաբերվում նման երևույթներին։ Ես նորից ասացի, որ հենց այն հանգամանքը, որ կորուպցիայի վախարգելման հանձնաժողովի նախագահը ասել Լուսավոր Հայաստանի ներկայացրած ղեկավարում, դա չի նշանակում արդյոք, որ իշխանությունները շատ լուրջ են վերաբերվում։ Սեր ներկայացրած տեխնատունը կարծես վիրավորվեց, նեղացավ, կարա եւ վիրավորվի։ Ես ամեն ինչ երբ թափանցիկ եկա, բնական է, որ մենք պետք է տեսնենք, թե ոնց է հասարակությունը զարգանում։ Եվ հետեւաբար մենք պետք է ինձ դաստիարակվենք, ինչ վերաբերում է ներկայացրածին, ապա մենք իմ երեխաներին բարեկամներին ասեմ, որ շատ ցավալի է, եթե հանկարծակի հաստատվի այն մեղադրանքը, որ ներկայացրած են իրեն։ Ես հույս եմ փայփայել, ճանաչում եք նրան։ Այո, ես հույս եմ փայփայել, որ երևի շուտով դեռ ինչ-որ բան այնպես չի, բայց
Մենք շատ նեղ շրջապատում ենք, մեկ ճավի լայ շրջապատում ենք, մեկ միշտ խոսել ենք է թեմաներով, որ մենք պետք է ուրիշ ձևով, աշխատենք ուրիշ ձևով ապրենք, հակառակ դեպքում ժողովրդի մեջ չի լես կարելի։ Եթե ժողովրդի վստահությունը չլինի, մենք հաջորդորը զրոյանանք։ Պարոն Աղազարյան, վերադառնալով Սերժ Սարգսյանին առաջադրված մեղադրանքին, ընդդիմադիրները նաև նշում են, որ իրենք վստահ են, որ այս Սերգո Կարապետյանի ցուցմունքը վաղուց էր պատրաստված, պարզապես ինչու հենց այս պահին հարթակ նետվեց, որովհետև Արցախի շուրջ կան բավականին լուրջ զարգացումներ, մասնավորապես Բրատիսլավայում կայացած արտգործնախարարների մակարդակով հանդիպումը, այնտեղ լուրջ շեշտադրումներ են անում ձեր ընդդիմադիրները, ասում են Արցախը վտանգված է, նորից վերադառնում են այդ կետին։ Ինչ կարող եք ասել այս մասին? Արցախը երբեք այնքան պաշտպանված չի եղել, ինչպես հիմա։ Մեր հարևանը, Ադրբեջանը գիտի, որ այսօր իշխանություն կա, իդեմս վարչապետի, որ վայելում է բացած ժողովրդի բացարձակ մեծամասնության վստահությունը և ցանկացած ոչ ցանկալի մեր համար, ոչ ցանկալի դասավորման դեպքում ամբողջ ժողովուրդը ոտքի կգանի և հետևաբար դա զսպիչ լուրջ դերակատարություն ունի Ադրբեջանի համար։ Եվ հետևաբար այդ իմաստով Արցախը պաշտպանված է ավելի առավել քան երբևէ, և սա ստիպում է, որ Ադրբեջանին գա բանակցությունների սեղանի այն ֆորմատով, որ առաջարկվել է վարչապետը։ Ադրբեջանի հարցերով փորձագետներից մեկը նշում է, որ մինչ այս Հայաստանը բանակցությունները ընթացք էր տալիս որպես մարդասիրական կողմից, էլի, իսկ այսօր Ադրբեջանը արդեն ստիպում է, դրդում է, որ Հայաստանը անցնի բուն բանակցություններին, և Ադրբեջանի այսպես որոշումները, ցանկությունները ավելին քան հայտնի են, բավականին իրենցն է Արցախը, Արցախի ժողովուրդ գոյություն չունի, այս մասով ինչ կասեք։ Չէ, ես չեմ կարծում, որ մարդասիրությունը դա վատ բան է, բայց այն պետք է զուգակցվի նաև երկիրը պաշտպանելու ամենայն պատասխանատվությամբ, որը իրականացնում են իշխանությունները, և հետևաբար մարդասիրական սկզբունքներից ելնելով և քո ուզած ուղղանշով տանելով հարցիությունը, դա վատ բան չի։ Ադրբեջանը բնականաբար, եթե կարծում եք, որ Ադրբեջանը կարող է հայտնվի մի ղեկավար մարդասիրական պաշտոնյա, չեմ ասում Ալիևը, որ այն միտքը արտահայտի, հայտի միտքը, որ արդեն բոլորս գիտեք, ինչ որ արտահայտել է մեր վարչապետը ազգային ժողովում, չկա այդպես դեպք։ Այդպես մարդը չորան է պետք է ասեմ, մենք այսպես պետք է անենք, մենք այնպես պետք է անենք, որպեսզի իրենց թալանը, ուրեմն թալանում են իրենց ժողովրդին, դարձնեն հիմնավոր և հավիտենական։ Վերջնահերթություն մի հարցել, եթե կարելի է, և վարչապետի տիկինը Աննա Հակոբյանը արձագանքել էր Մեհրիբան Ալիևայի այն հայտարարությանը, թե ուզում է Արցախում մուղամ լսել, Աննա Հակոբյանն էլ հրավիրել էր Մեհրիբան Ալիևային Արցախ, այսպես որովհետև մենք հյուրընկալ ժողովուրդ ենք, ձեզ համար սպասել էր նման հրավերը, կամ ընդհանրապես այդ հրավերին ոնց վերաբերվեցի։ Եվ մենք ադրբեջանական պետության հետ ժողովրդի կան մի ընդհանուր լուսման ընդունելի բոլորիս համար, մենք պիտի հարևանություն անենք։ Հիմա թող այդ ծիլերը հիմիկանից դատվում են, որ բան բան չկա, իհարկե թող հանդիպեն, թող զրուցեն, միգուցե մենք ինչ-որ բան ճիշտ չենք հասկանում, միգուցե իրանք ինչ-որ բան լավ տեղեկացված չեն, այդ շփումները օգտից բացի վնաս չեն տա։ Ալիևի հայտարարությունները չեն փոխվում արդեն քանի դեռ։ Իմաստը դեպքը պատմում է, չպատմեմ։ Տեսել եք Իվան Վասիլևիչ Մենյայի պրոֆեսոր, այն որ ասում է, բանը համահանում է Արցախի խաները, բայց նաձի մտուղը հարցերը ուծի, հետո ասում է, հետարարություն կազմել բանարեք։ Վերցրեք, հիմա մեր բան, եթե մենք հնարավորություն ենք Ադրբեջանի հարցերը լուծենք, եմիս հարցերը լուծենք, մեկ է հնարավորություն, մեկ ոչ թե ֆիզիկապես, այլ մենք աշխարհում առանց չենք ապրում մեկուսացված, կա աշխարհ, կա միջազգային հանրություն, կա աշխարհաքաղաքական շահեր, այդ ամեն ինչի մեջ մենք պետք է դրսևորվենք և մեր շահը պաշտպանենք։ Հիմա Թուրքիան կա թե չկա, կա չէ, մենք ուզենք թե Թուրքիան այդ պետությունը կա, Ադրբեջանը ուզելի պետությունը հիմա թե 100 տարի առաջ ստեղծվել, թե 20 տարի առաջ ստեղծվել, դա այլ հարց է, բայց կա այդ պետությունը, մենք չենք կարող հաշվի չնստել այդ հանգամանքի հետ, մենք ասում ենք Ադրբեջան, մենք ոչ մի տարածքային բան չունենք պրետեզաբանովանց հավակնություն չունենք ձեր հողերի նկատմամբ, չունենք տարածքային հավակնություն,
Քուն, մենք ասում ենք այդ ժողովուրդը, որ նաև հայ ժողովրդի մասն է, Ղարաբաղի ժողովուրդը, Արցախի ժողովուրդը, ինքնորոշվում է, եւ մենք իրենց սատար ենք դնելու, եւ մենք իրենց անկախության, եւ մենք իրենց անվտանգության երաշխավորն ենք, դա ի՞նչ կարող է համարվել։ Շնորհակալություն։